Ձեր քննարկման եմ ներկայացնում ներդրում այն ծրագրերին ավանություն Սպայկա եւ Արմսամ product սահմանափակ պատասխանատվության ընկերություններին հողամաս նվիրաբերելու համաձայնություն տալու Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը, որով առաջարկում է նորագավի թաղամասին արող 163.2 հեկտար հողամասը ջերմոցային համալիր և բանրի գործարանի կառուցման նպատակով տրամադրել նշված կազմակերպություններին։ Ներդրումային ծրագրով նախատեսվում է 2017-2019 թվականներին կատարել ավելի քան 200 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում, կառուցելով 110 հեկտար ջերմոցային համալիր և բանրի գործարան, որը տարեկան արտադրելու է 1000 տոննա բանիր։ Ստեղծվելու է ավելի քան 1300 մշտական աշխատատեղ։ Որոշման նախագծի ընդունումը հնարավորություն կտա ունենալ նոր ժամանակակից արտադրություն, ավելացնել միջազգային շուկա տեղական ապրանքի արտահանման ծավալները և ստեղծել կայուն աշխատատեղեր։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր։